Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մենք առաջին AM-ի ուղիղ եթերում ենք։ Ես հուսով եմ, որ դուք լավ օր եք ունենցել և որը կարելի է եզրափակել հետաքրքիր հարցազրույցով, ինչպես միշտ։ Ընթացքում մենք մեր անձնակազմը, ես ևս փորձում ենք հետազոտել, գտնել հետաքրքիր մարդկանց և նրանց հետ զրուցել ու այդ զրույցին մասնակից դարձնել նաև ձեզ, այս երեկոն էլ բացառություն չէ։ Եվ իմ հյուրն է երգչուհի Անուշի Քարությունյանը, բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչու իմ ուշադրությունը հենց կենտրոնացել է վերջին տարիներին, վերջին ամիսներին նաև ձեզ վրա, հիմա ժպտացիք, որովհետև մտածեցիք քաղաքացիական ակտիվության մասին եմ ես խոսելու, չէ, հիմնականում ուշադրություն դարձնելով նախ գեղեցիկ երգ, նախ յուրօրինակ մեկնաբանություն տարբեր երգերի, սիրված, մեզ ծանոթ և անծանոթ, բայց բացի այդ երիտասարդության մի հատված, որը որ իրեն փորձում է բոլոր ասպարեզներում կամ չի տարվում, կամ ոչ թե չի տարվում, այլ մարդիկ տենց տարբեր խմբերի են բաժանվում, մարդիկ, որոնք ունեն այսպես կոնկրետ երազանքներ և գնում են, և մարդիկ, որոնք ընտրել են կատարելագործման ճանապարհը, և դրա համար երբեք չեն զլանում որևիցե այլ գործանել, որևիցե ասպարեզում իրենց փորձարկել և այլն և այլն։ Ինձ համար դուք հենց այդ երիտասարդության ներկայացուցիչներից մեկն եք, բարի երեկո։ Բարի երեկո։ Որտեղից է դա գալիս։ Ինձ թվում է, այդ պատմությունը իհարկե ինձ համար ավելի ուրախ և երջանիկ ճանապարհը ապահովել, բայց միշտ ասել եմ, որ ավելի կողմ եմ են մարդկանց, ովքեր որ իսկապես հստակ գիտեն ուր են գնում, հենց մասնագիտական առումով եմ ասում, և ինչ են ուզում անել, այսինքն անում են մի բան և այդ տեղ ձգտում են լինել ամենալավը։ Ինձ համար մի քիչ բարդ է ստացվել այդ ճանապարհը, որտեղ այդպես ամեն ինչ փորձում էի, ուզում էի երգչուհի դառնալ, հետո որոշեցի, որ ես ուզում եմ լեզվաբան դառնալ, հետո հենց հասկացա, որ 5 տարի պետք է լեզու սովորեմ, ոնց թե ես անգլերեն խոսել գիտեմ ամեն ինչ լավ, ինչ 5 տարի, հասկացա, որ պիտի փոխեմ մասնագիտությունս, դառնեմ հոգեբան, մագիստրատուրան ավարտեցի, դարձա արտակարգ և ճգնաժամային իրավիճակների հոգեբան, աշխատեցի մոտ 1 տարի, հետո գլխից շատ անսպասելի նորից թափվեց ու լցվեց երաժշտությունը հենց Old Band-ի տեսքով, ու որոշվեց, որ այլևս ուրիշ ոչ մի բան, որը որ երաժշտությանը խանգարելի է։ Հետաքրքիր օրինակ, ես որ հետևում էի և շատ ավելի վաղուց եմ ձեզ ճանաչում, քան երգչուհի կարիերան սկսելու փուլը, ինձ համար անսպասելի էր, անակնկալ էր տեսնել, որ դուք նաև երգում եք։ Բոլոր քննությունները սպանտանց եմ ստացել։ Այսպես շատ ռոկային էր, որ ոյ, ինչպես, Անուշը, Անուշը երգում է, Անուշը այսպես է երգում և այլն, ինչպես եղավ, ինչպես այլ, ինչպես ասացիք, լցվեց գլխիս երաժշտությունը, դա ունի պատմություն։ Ունի պատմություն, ծնվել եմ երաժշտական ընտանիքում, այդպես շարունակվել է, հորաքույրս երգչուհի է, հենց իր գեներն են ինձ փոխանցվել, Հասմիկ Հարությունյանն է հորաքույրս, և նույնիսկ երբ որ դպրոցական էի, գնում էի դպրոց, դասատուներս ասում էին, «Վայ, ապրես Ազիզ ջան, այսօր քեզ ռադիոյով ենք լսել, ինչ լավ ես երգում», ասում էի, «Դա ես չեմ, այդ հորաքույրս է»։ Ու դպրոցական տարիներին և ուսանողական և այսինքն անընդհատ երաժշտությունն է ինձ ուղեկցել է, Վարդան Պետրոսյանի «Վերելք» ներկայացումը առաջին, այսպես ասաց, աշխատավայրն է եղել, որտեղ որ ես արդեն վարձատրվել եմ իմ աշխատանքի համար որպես երգչուհի և որպես դերասան, ու հետո ինչ-որ հանգամանքների բերումով շատ պասիվ վիճակ եղավ, հետո դրանից հետո արդեն անընդհատ պարզեր, որ պետք է երգել, ու դրա համար Old Band-ի ճանապարհը, որը որ դեռ շատ կարճ ժամանակում շատ լավ արդյունքներ գրանցեցինք, և հետո նոր մեր խմբի 4-րդ անդամը
Alexander Iradzian megnet Germania. Minchevet arten hastrel eng sirvel, inch vor chapov janachvel, gone hence menak hence yerashtakan asparezum. Da mes hamar shat karevor er 6 hamsum 6 6-ից 8 hamsum arten etpes enpes անել, որ քեզ լսեն եւ քեզ ճանաչեն, բավականին լավ էր։ Հետո արդեն պարզ դարձա, որ ես շատ սխալ եի անում, որովհետեւ երբ որ բնությունը քեզ ինչ-որ բանով օրտում է, իսկ դա փաստ է, որ հենց գենետիկ փոխանցվել է, երբ որ դու դա չես օգտագործում, այսինքն չես կիսվում այդ տվածով, դա միայն քոնը չի։ Դու սկսում ես տարբեր մանրումներ տեղերում կամ մեծ եւ խոշոր տեղերում անընդհատ ինչ-որ տարբեր պատիժներ գրանցել, որը որ բնությունը քեզ համար սահմանելը։ Հիմա այդ պատիժները մեկ-մեկ եմ ունենում, որովհետեւ հիմա նորից մի քիչ պասիվացել ենք։ Լավ է, լավ է լինում ամեն ինչ, ավելի ինքնակրթման շրջանում էի։ Հասկանալի, իսկ ինչ է լինելու փաստորեն Old Band-ի հետ, որովհետեւ այն այսպես շատ հետաքրքիր սկսվեց, այսինքն ցանկացած տեղ, որտեղ հայտնվում էր Old Band-ը, անում որ դեռ ոչինչ չէր ասում, բայց հենց սկսվում էր երաժշտությունը։ Կարծում եմ տատիկ-պապիկներ են գալու։ Հենց երաժշտությունը սկսում էր հնչել, շատ յուրահատուկ ընդունելության էր արժանանում, տարբեր բեմերում, լիներ դա մեծ օպերայի ակադեմիական բեմից կամ չգիտեմ ուղակի փոքրիկ ակումբային մի տեղից, միշտ շատ յուրահատուկ է ողջունվել, հատկապես առաջին այսպես նոտաները, հնչյունները լսելուց հետո։ Շատ ուրախ եմ լսել։ Ինչ պիտի լինի Old Band-ի հետ, եթե ձեր չորրորդ մասնակիցը գնացել է և դուք կարծես թե մի քիչ տխրել եք ու պասիվացել եք։ Ես հիմա չարություն կանեմ ու կզանգեմ Ալիկին, Ալեքսանդրին կզանգեմ, կասեմ, Ալիկ ջան, իսկ ինչ է լինել։ Բայց եթե լուրջ մտածում ենք ինչ անել, որպեսի, որ կներեք պարոն Գյուրջի ջան, որ ավելի ակտիվ լինենք, որովհետև Իրադյանին խնդրեցիք պարոն Գյուրջինյանից, որովհետև ես ասացի, որպեսի եւ շարունակեցի, իսկ այդպես չի կարելի։ Ահ, պաստորեն այն ինչ որ Facebook-ում վերահսկվում է, իհարկե ես դա ֆիքսում եմ, մի նկատողություն էլ հիշում եմ, որ մեր ռազմագիտության որպեսին որպեսի իմաստով եք ասում։ Չէ, անգրագետ օգտաբան, ոչ տեխնոօգտագործման, ոչ տեղիներ օգտագործումը ֆիքսացինք անցանք էլի։ Ուֆ, այն ինչ լավնա։ Էհ, ես խապեցիր։ Ոայ, Արամեն Պետրին, գարեջուրը, գարեջուրը։ Ուհ, ընկերը խապեց, գլուխը կպավ սեղանին, մկոն է կա։ Այ, հովու թռավ շալակը, ուֆ, ես ինչ ա կատարվում։ Անվտանգությունը բոլորին տարավ։ Արա դե գիտեի էլի, որ խապում ես։ Գյումրի, անհավանական գարեջուր։ Ալի, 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 ալի։ Ինչ-որ էլի մի բան կար, որ չէի օգտագործում։ Հա, ի նկատի ունենալ երբեք էլ չեմ ասում, որտեղ այդպես մեղվեց, նկատողություն արեց դասախոսս, ով ռազմագիտության ռազմական հոգեբանության դասախոսներ, ու այդպես միշտ ասում եմ նկատի ունենալ։ Այո, ի նկատի չեմ ասում էլ։ Հետաքրքիր է, ես այսօր օրինակ կարևոր հեռուստալիքներից մեկի եթերում լսել եմ եւ այսպիսով արտահայտությունը հաղորդավարում եմ։ Եվ այսպիսով երևի այսպես պետք է ժամանակ առ ժամանակի եթերից անել այդ նկատողությունները, չնայած Facebook-ում, այո, պարոն Գյուրջինյանը շատ խիստ հսկում է։ Հա, ես ինքս ինձ էլ եմ անում նկատողություն, որ այդպես իմ անձնական օրինակով ցույց տամ, որ որքանով է ձեզ համար կարևոր հայոց լեզվին կատարելապես տիրապետումը։ Այսինքն երկչուհու կյանքում դա որևիցե շատ լուրջ դերակատարում ունի, թե պարզապես դուք փորձում եք կատարելագործվել որպես մարդ, և այդ ճանապարհին հայոց լեզվի տիրապետումը ևս կարևոր է։
Երկչու համար առավել եւս կարևոր է, որովհետեւ հանրությանը ներկայանալու առիթները ավելի շատ են, բայց կարծում եմ, որ պետք է բոլորի համար դա կարևոր լինի, այսինքն ես կարող եմ խոսել այով, այով, բայց անընդհատ փորձել խոսել կենթանի եւ ճիշտ հայերենով։ Կան շատ կոպիտ սխալներ, որոնք որ ուղղակի աններելի են, ու այդպիսի մի պահ կար իմ կյանքում, երբ որ շատ մանավանդ ընկերական շրջապատում շատ էի ժարգոնային ինչ-որ արտահայտություններով համեմված տեքստեր արտաբերում, և մայրիկս միշտ նկատողություն էր անում, էլ չեմ ասում, հորաքույրս, ով որ լրագրող է, և ասում էին, ես չեմ հասկանում, ինչ է կատարվում քեզ հետ, ասում էր մայրիկ, մի ջոպե, դու հիմա մի ջղայնացի, որովհետև ես երբեք ձեզ խայտառակ չեմ անի, այ երբ որ ես տեսնում եմ տեսախցիկ, միանգամից բոլոր կարգավորումները այլ են դառնում, և ես սկսում եմ խոսել հայերենով ճիշտ, այսինքն ես այդ բազան և այդ հիմքը ունեմ, որի վրա փորձում եմ կառուցել, ու համոզվեց, հիմա առհասարակ փորձում եմ այդպես խոսել։ Բայց միևնույն է, սպրդում է ընթացքում անպայման, որոշակի բարեր սպրդում են, իհարկե դրա համար պետք է կյանքում էլ գրագետ խոսել։ Որ այդ 5 րոպեն, 10-15 րոպեն կամ 1 ժամը լրիվ կենթանի և մաքուր հայերենով խոսես, հենց այդպես է, այսքան այ հիմա այդ շրջաննա, որ վերջապես հասկացել եմ և ընդունում եմ, որ այո պետք է խոսել միշտ հայերեն։ Գրագետ հայերեն։ Գրագետ հայերեն։ Իսկ ժարգոնային արտահայտությունները իրենք շատ հավես բաներ ունեն, որ կարող կարելի է կատակի տեսքով և ինչ-որ ձև, բայց դա առօրյա խոսակցական ոչ սարքել է և դա անընդհատ կիրառել է, այդքան էլ ճիշտ չի։ Համամիտ չեք։ Չեք սիրում, երբ խոսում են ձեր ակտիվ տեսակի մասին, քաղաքացիական մասնավորապես, բայց ես կարծում եմ, որ ժամանակ առ ժամանակ պետք է նաև խոսել այդ մասին, եթե մենք քաղաքացիական հասարակություն ստեղծելու ճանապարհին ենք, ուստի պիտի օրինակներ լինեն, ուստի պիտի փորձել սեփական օրինակով նաև ոգևորել ավելի քեզանից փոքր սերնդին, որը որ պիտի այդ կայացումը այնուամենայնիվ տեսնի, որտեղ տարիներ շարունակ մեր առջև հենց այդ նպատակն էլ եղել հասնել քաղաքացիական հասարակության ձևավորմանը, չեմ կարող ասել, որ հասել ենք, բայց ճանապարհին ենք եւ մոտ ենք։ Շատ բան արվել։ Բավականին շատ բաներ արվել են, արվել են երիտասարդների, կամավորների, կամավոր, այսինքն դու տանը նստած, դու երգչուհի ես, մյուսը դերասան է, այն մյուսը, չգիտեմ, IT ոլորտում է աշխատում եւ կամավոր, ինքնա ոչ մեկ նրան չի ստիպել, բայց փորձել է ցուցաբերել հենց այդ կողմը իր տեսակի։ Դուք եւս բացառություն չէիք վերջին ամիսների ընթացքում եւ շատ ակտիվ մի քանի այնց տարիների։ Եվ նաեւ այո, մի քանի տարվա պատմություն ունի։ Վերջինը ամենապասիվներից եմ եղել, զուտ չխոսենք էլի։ Շատ հետաքրքիր է, ես դա որպես պասիվ չէի դիտարկի երևի։ Դե Facebook-ում գրառումներ անել է եւ մի քանի անգամ հասցնել լինել Ռոդեննոցում եւ այլ տեղերում, այդքան էլ ակտիվ մասնակցություն չեմ դիտարկում, շատ ծանրաբեռնված էի եւ այնպիսի բանով էի ծանրաբեռնված, որը որ անպատասխանատու կլիներ, եթե դա էլ չհասցնեի, նա էլ չհասցնեի, ես նույնիսկ նշանադրվել եմ Նիկոլի թվին, այսինքն համ աշխատանքը, համ այդ արարողությունների հետ կապած պատպանները, պատրաստությունները պետք է մեկնեինք Իտալիա, որպեսի ցուցադրություն անենք հայկական տարազների, այդպես, այսինքն այդ ամեն ինչի հետ կապված բավական պասիվ եմ գնահատում։ Դուք պասիվ եք գնահատում համեմատ նախորդ ուղղակի բողոքի ակցիաներին, որ իրենք կոնկրետ Էլեկտրիկ Երևանի հետ համեմատ։ Էլեկտրիկ Երևան ամեն ակտիվ։ Այսինքն դուք ակտիվ կհամարեիք, եթե գիշեր ցերեկ լինեիք այդ պայքարի մեջ։ Բայց այնուամենայնիվ կողքից դա պասիվ չի դիտարկվում, ուզում եմ ասել, բայց վերադառնալով նախորդ տարիների ակտիվությանը նաև, ուղղակի փորձելով փորփրել
Ինչն էր այդ շարժիչ ուժը, որ ձեզ մղում էր ակտիվության, անվախության, երբեմն ավելի սուր մտածումների? Անվախ չեմ եղել, վախկոտեմ շատ։ Այսինքն ինձ վախից վախին ընդառաջ տանող միակ ուժը դա ինքնասիրությունն է։ Այսինքն կատարվում էին բաներ, որը որ ես հասկանում էի, որ եթե ես դուրս չեմ գալիս, ուրեմն այդ վիրավորանքը կուլ եմ տալիս։ Եվ դա անընդհատ հետք եւ անընդհատ կաթիլ-կաթիլ ավելացնում եմ, ես խեղճանալու եմ։ Ես վախեցել եմ, երբ որ ես կանգնած եմ եղել ու մտածել եմ, որ հեսա մեզ վրա տարբեր ձայնային ինչ-որ բաներ են, զենքեր են կիրառելու, որոնք որ հստակ գիտեի մանավանդ Երանոսյանին տեսնելով, դա իմ սարսափներից մեկն էր։ Երանոսյանին հենց տեսնում եմ, ես մի խնդրում եմ Երանոսյանին տարեք, Օսիպյանին բերեք, Երանոսյանին տարեք, Օսիպյանին բերեք, որովհետև Օսիպյանի ժամանակ ինչքան որ ես հիշում եմ, եթե ձայնային էր, ձայնային էր կիրառվում, կամ եթե լուսային էր, լուսային էր կիրառվում, այսինքն ռազմական նշանակության բաներ չէին գցում, չնայած այդ զենքերն էլ էին, ինչքանով որ ես եմ գրագետ եւ ինչքանով հասկացել եմ, պետքա նետել այնպես նշան բռնել այնպեսի մի տեղ, որ մարդկանց մեջ չընկնի, որովհետեւ այդ նույն ձայնայինը ընկնում է ոտքին, վնասում է եւ այլն, դա պետքա այսինքն ձայնային դրա համար կոչվում, որ դու որ մենք այդ առումով Եվ վախենաս եւ փախնես, այդպես մեզ մոտ մի քիչ ուրիշ ձեւ է այդ ամեն ինչը կիրառվել։ Այսինքն վախ միշտ եղել է, վախ ինձ համար, վախ եղբորս համար, վախ նրա համար, որ մայրիկս չմտածի, որ բանա, ես հիշում եմ, որ ինձ տարան ոստիկանության բաժանմունք, դա խորենացու դեպքերի ժամանակ էր, երբ որ մայրիկիս ասեցի, մամա ասեցի, դու տենց կներես էլի, որ անհանգստացել ես, ասեցի, ես չեմ անհանգստացել, ես գիտեի, որ դու ոստիկանական բաժանմունքում ես եւ քեզ ոչինչ չի պատահի, այսինքն քեզ ֆիզիկապես ոչինչ չի լինի քեզ հետ, անհանգիստ չեմ եղել, ես անհանգիստ էի, որ դուրսն էի, լավ էր, մի 6 ժամ տաց։ Իսկ ոստիկանական բաժանմունք ինչու տարան։ Խորենացու սկզբի օրերն էին, երբ որ այնտեղ այդքան շատ մարդ չէր հավաքվում, ցերը կերմենք, երևի 30-ից 50 հոգի էինք գումարած, չէ, ներառյալ լրագրողները, և երիտասարդներից մի քանիսը, որոնք որ բոլորն իմ ընկերներն են, շեշտելով հենց Կարո Եղիմյանի աղջիկներին, պաստառներ էին նկարել, որի վրա գրված էր, կարծեմ, այլ ելք չկա, թե էլ ելք չկա, մոռանում եմ արդեն ինչ-որ բաներ, և ես եմ մի քիչ հասարակական կարգի խախտման հայտարարել։ Ես մի քիչ հեռու բան էի, նստած էի եւ ոստիկանները եկան, սկսեցին քաշքշել, պաստառները պատրել, դեռ չէի մտածում, որ հիմա տանելու են ոստիկանական բաժանունք, որ այնց որևէ մեկին, եւ երբ որ ինչ-որ մեկին տանում են, այդպիսի փորձառություն կա, երբ որ դու գնում ես մեջքից, գրկում ես եւ քաշում ես դեպի քեզ, հետո քեզ են քաշում, այնպես չի ստացվում, տանում ենք, կորցնում ենք, չէ՞։ Վերջ, այլ չեն տանում, այդ պահին այնպես ստացվեց, որ ես երբ որ սկսեցի քաշել, որպեսզի չտանեն թիմերին, ինձ էլ տարան, ու երբ որ ինձ քաշքշում էին, ես այդպես չեմ, ես բան եմ, պանիկյոր չեմ, բացարձակ ոչ մի բան չարեցի, ասի թողեք, ես գալիս եմ, մի անգամ չթողեցին, երկրորդ անգամ բանի մեջ էլ, վիդեոյի մեջ էլ կա ոնց այսում կսպարցրանում, ես գալիս եմ, լավ բան, նստեք մեքենան։ Ինքնակամ գնաց։ Հա, իհարկե, որպեսի չքաշքշի։ Շատ լավ է, որ ինձ նման եւ շատերի նման, այսինքն այն մարդիկ, ովքեր որ ինչ որ ձևով տարբերվում են հասարակության այն հատվածից, ովքեր որ գնում են, այսինքն ում որ սովորեն քնիչները տեսնել։ Շատ լավ է, որ այդպիսի մարդիկ են գնում, եւ այդ մարդկանց կարծրատիպերը ձևավորված են մարդկանց շուրջ, ովքեր որ այդ բաժանմունքում են հայտնվում, իսպար վերանում են։ Որտեւ երբ որ քնիչները ամում են մեկը գնալ գալով, ինչ որ այդպիսի արտահայտություններ էր անում, ուզում էր հոգ ինչ որ ձևով ճնշել քեզ, բանից դու նենց պատասխաններ էիր տալիս, որ ոչ իրան վիրավորում է, ոչ ինքնասիրությանն է կպնում, այսինքն դու հստակ եւ առանց որևէ ինչ որ այդպես բորբոքվող տաների սկսում ես խոսել իր հետ,
Քնիչը պտտվեց, ասաց, հա, ինչ որ մի պահ եկավ, երբ որ ասացին ոդքդ ոդքիդ մի գցիր նստիր եւ այլն, ասացի ես եկեղեցի չեմ եկել եւ ես մոտ 2 ժամա նստած եմ շոգա եւ ես նստած եմ այնպես, ինչպես որ նստած եմ, ինձ այդպես է հարմար, ես ոչ մի տհաճ բան չեմ անում։ Ինքը էլի սկսեց շարունակել, ես էլի ինչ որ բաներ խոսեցի ու հասկացա, որ ես բորբոքվում եմ, չի կարելի այդպես, պետք է ճիշտ տանել, որ արդյունավետ լինի։ Ես գիտեմ, որ ինձ բաց են թողնելու, բայց հասցնեմ ինչ որ մի բան անեմ, էլի։ Ասացի, ներություն, ձեզ ինչպես դիմեմ, ասաց Գևորգ, ասացի Գևորգ ջան, տես, սա քո տարածքն է, այստեղ դու ես ասում, ես ինչ անեմ, բայց արի իրար հարգենք։ Եվ եթե օրինակ ես քեզ խնդրեմ, ասեմ իմ ներկայությամբ մի ծխիր, որտեղ ես ծխից նեղվում եմ, ուրեմն պիտի չծխես։ Պայմանավորվենք այդպես շարունակել մեր մոտ մի քանի ժամ տևող հարաբերությունները։ Պտտվեց ինձ, ասաց, հլը մի րոպե, դու որ թիվ ես։ Այսինքն ինքը կարծում էր, որ երևի դա չգիտեմ ում էր բերել, որ եսին ինչ էր արել, ուզում էր աչքի ընկնել։ Այսինքն այս ամենը այսպես շատ չի երկարացնելով բերում է այն կետին, որ այն ամենայնիվ հասարակության երիտասարդության այդ հատվածը կարողացավ նաև ձևավորել նոր մշակույթ, որն էլ օգնեց այս հեղափոխության շրջանում, որպեսզի ավելի ադեկվատ կարողանան ոստիկանությունը եւ երիտասարդները իրար հասկանալ, այսինքն նրանք այնուամենայնիվ եկան երկխոսության, շատ ավելի մեղմ եղան այս ընթացքում, այդ բոլոր տեսակի բռնություններ չեղան, այսպես ասենք, այ այդպիսի դրվագները շատ մեծ բռնություններ, դե հա, բայց ոչ այնպես, ինչպես որ նախորդ դեպքերում էին, երբ որ այդ մշակույթը չկար ակտիվ հասարակության անդամի հետ որոշակի բանակցությունների գալ եւ գալ ընդհանուր հայտարարի։ Ամեն դեպքում հետաքրքիր էր եւ գեղեցիկ էր տարիների ընթացքում հետեւել եւ այդ բոլոր անհնազանդության ակցիաներին, որոնց դուք մասնակցել եք, եւ դրանից անցում կատարել նաեւ երաժշտության, այսպես կարելի էր երկար խոսել, հիշել, ինչ-որ դրվագներ Էլեկտրիկ Երևանից, ինչ-որ դրվագներ Խորենացուց, հետո դրվագներ այս անգամ, բայց ցավոք եթերաժամը սահմանափակ է, ու ես շատ կուզենայի, որպեսզի մենք ձեզ բաց չթողնենք առանց երգելու, ձեր Անուշիկ ձայնը առանց այդ էլ վաղուց չի հնչել ոչ եթերից, ոչ էլ բեմերից, կարելի է խնդրել։ Իհարկե։ Այս պահին ես եթերից առաջ էլ ասում էի, որ դեռ չեմ կարող նշվել ինչ երգեմ, բայց հիմա երևի ամենա ակտուալ երգը է շոքին, Կոմիտասի ամենա գեղեցիկ երգերից մեկն է, երկինքն ամպել է։ Երկինքն ամպել է, ինչ անուշ թոն է, երկինքն ամպել է, ինչ անուշ թոն է, գամ դռնեն անցնեմ, հոգյակս հոն է, գամ դռնեն անցնեմ, հոգյակս հոն է, երկինքն ամպել է, ինչ անուշ երակ, երկինքն ամպել է, ինչ անուշ երակ, սրտիս մեջ լծվավ մի բուրը կրակ, սրտիս մեջ լծվավ մի բուրը կրակ։ Կրակ է լծվել ոչ միայն մեր սրտի մեջ, այլ նաև մեր շուրջը, շոք է։ Օդերևութաբաններն էլ ասում են, որ գնալով ավելի ու ավելի է շոկ լինելու մինչև հուլիսի վեցը ներողություն, բայց ամեն անգամ այսպես շոկից բողոքելուց պետք է հիշել, որ ձմռանն էլ ցուրտ է լինում, թերևս այս պահին շատ ավելի հարմար եւ ձեռնտու է մեզ շոքը, դրանից պաշտպանվելու ինչ որ տարբերակ կգտնենք։ Այսպես թեթև ստացվեց այս երեկոն, այդպես էլ մտածել էինք, որովհետեւ 2 շաբթին ինքն իրենով բավականին ծանր օր է համարվում շաբաթվա կտրվածքը, այսպես թեթև եզրափակեցինք եւ հուսով եմ, որ աշխատանքային շաբաթը բոլորին կբերի մեծ հաջողություններ։